Բարի օր, եթերում աշխատանքն է շարունակվում օր լրատվական ծրագիրը։ ԼՂՀ պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից հայտնում են, որ Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտությունների շփման գծի հարավարևելյան և հյուսիսարևելյան ուղղությամբ մարտեր են ընթանում։ Լուսադեմին հակառակորդի կողմից ձեռնարկված լայնածավալ հրետակոծության ի պատասխան պաշտպանության բանակի ստորաբաժանումներն անցել են հակազդիչ գործողությունների և Թալիշի ուղղությամբ տիրել նախորյակին ադրբեջանական ուժերի կողմից գրաված մարտավարական կարևոր նշանակության հենակետին։ Թշնամին զգալի կորուստներ կրելով հետ է շպրտվել։ Մարտական գործողությունների ժամանակ Ղարաբաղյան կողմից վիրավորվել է երկու զինծառայող։ Ղարաբաղյան ուժերի գործողությունները հաջող են ընթանում նաև մարտագծի հարավային հատվածում։ Այս ուղղությամբ դիմագրավելով հակառակորդի հրթերահրետանային ու զրահատանկային հարձակումներին հարավային թևում գործող պաշտոնության բանակի ստորաբաժանումները շարքից հանել են թշնամական երկու տանկ և մեկ հետևակի մարտական մեքենա։ Պատերազմական իրավիճակում գտնվող երկրի բնակչության համար այս իրավիճակն անակնկալ չէր, հակառակորդի ձեռագրին քաջ ծանոթ լինելով սադրանքների սպասում էինք։ Արցախցի կինը, երիտասարդ աղջիկն ու տարեց պապիկը հայ զինվորի կողքին են, հավատացած են նրա բասկի ուժին, պատրաստ ուժերի ներածին չափ օգնել մարտի դաշտում գտնվող զինվորին։ Մայրաքաղաք Ստեփանակերտն ապրում է իր բնականոն կյանքով, հասարակական տրանսպորտն աշխատում է, ճանապարհային ոստիկանությունը կարգ ու կանոն է պահպանում, խանութները, հասարակական սննդի օբյեկտներն էլ բաց են։ Մարդիկ հանդարտ իրենց գործն են անում, հայ զինվորի համար աղոթք մրմնջալով, նրանց կողքին լինելու պատրաստակամությամբ։ Ոչ մի խոճապ չկա, պարզապես տրամադրության մի քիչ փոփոխություն անկում, բայց ոչ մի խոճապ չենք տեսնում, վախ չկա, քանզի մենք միշտ զգոն ենք ու հավատում ենք մեր հայկական բանակին, հայկական ուժերին, մարտունակ բանակին։ Ես չեմ մեկնելու ու մեկնողել չեմ տեսնում, փառք Աստծո, խաղաղ ամեն ինչ են, շուկան աշխատում է, ամեն ինչ աշխատում է, ոչ մի բան չկա։ Մուկ առածել էլ ոչ մի նան վախում չենք, ոչ մի նան, մուկ լոխել ենք պատրաստ, եթե օրինակ սլուքի, Պետքինի, լողսել ենք պատրաստ մեր զինվորներին օգնելու համար, մեր ժողովուրդի պաշտպանելու, մեր երկիրը, մեր հողը պաշտպանելու համար։ Սա մեր հայրենիքն է, Աստված մեզ ստեղ է դրել, որպեսզի մենք արարենք, ստեղծագործենք, փառք Աստծո, ամեն ինչ կանցնի, ամեն դժվարություն կանցնի, մենք պատրաստ ենք և արյունով, և ամեն ինչով օգնել մեր զինվորներին և հորդորել, որ մենք մեր ձեր թիկունքում կանգնած ենք լեռների պես, մեր լեռների պես, որ անպարտ են։ Սա մեր հողն է ու չենք պատրաստվում այն թողնել։ Կին թե տղամարդ, ահել թե ջահել այս տրամադրությամբ են։ Մարդիկ հանկարծակիի չեն եկել, որովհետև իրավիճակի նման լարումը միշտ էլ սպասելի էր։ Արցախցիներիս համար առօրյական է դարձել և որևէ նորություն չկա մեզ համար, մենք մարտական ոգի ունենք, ինչի չունեն հենց մեր հակառակորդը։ Մենք միշտ էլ պատրաստ ենք եղել, որովհետև գիտենք, որ սահմանամերձ գոտի է, լցված ենք հայրենասիրությամբ, հայ ազգը դարեր շարունակ կրվախնձոր է եղել և հիմա էլ գիտենք այդ մասին և պատրաստ ենք ամեն դարի պես նորից մեր արյան գնով պաշտպանելու մեր հայրենիքը։ Այս կինը Նախիջևանից Ստեփանակերտ է եկել հարսերին ու թորներին այցելության, տղաները առաջնագծում են, ոչ ոք չի պատրաստվում լքել գյուղը, ինքն էլ թորներից կարոտն առնելով նույն օրը վերադառնալու է գյուղ։ Երեխաներիս տեսության եմ եկել, տղաներս կռվում են, եկել եմ հարսներս ու աղջկանս տեսնեմ, հետ գնալու եմ, գյուղում ամեն ինչ կարգին է, բոլոր կրակոցների արձականքը գյուղում է, պատուհանները շրխկում են հրետանու զարկերից, բայց ոչ ոքի մտքով չի անցնում թողնել մեր հայրենի հողն է, մենք այնքան զոհեր ենք տվել այդ հողի համար, չի կարելի, ոչ մի վայրկյան չենք լքի մեր հողը, ոչ ոք էլ դուրս չի եկել, երիտասարդները զենք են վերցրել։ Այս օրերին բազմաթիվ հեռախոսազանգերը արտերկրի բարեկամ ընկերներից նույնպես հասկանալի են։ Հարազատների համար անհանգստության կողքին ավելի շատ քաջալերման ու նրանց կողքին լինելու պատրաստակամության խոսքեր են։ Հայաստանի ճաճատ են զանգել, ճիշտ ասած իմ հարազատների ընկերներն ու բարեկամները արտասահմանից են զանգել, ոչ մեկ խորհուրդ չի տվել, որ տեղափոխվեմ Երևան, իմ ընտանիքը, իմ տունը Երևանում է։ Իսկ ինչ վերաբերում է Ղարաբաղին, այստեղ բավականին մարդ եմ ճանաչում, բոլորն էլ մարտական են տրամադրված, ճիշտ ասած նոր վարձավիրանությունից եմ դուրս գալիս, իմ վարձավիրը ինքնական մեկն էլ այլ, մենք էլ ենք պատրաստ ցանկացած պահի, ես անձամբ ես չնայած տարիքս արդեն չեմ թաքցնում, բայց մեկնելու եմ, ինչ որ թող թուրքը մտածելու բան, եթե ունի, մեր թշնամին ունի, փառք մեր բանակին,
մեր տղաները երեք որ մեկնում էին բոլոր ձեռքերը բարձրացած Վիկտորիա նշանով գնում էին այնպես որ ոնց գնացել են ինձ է գալու են թող թուրքը մտածի մենք կորց մենք կրկնվելու է 93-94 տիվը նոր տարածքներ նոր կորուստներ են ունենալու ես որ դուրս եկա դիրքերի վրա արդեն չէին կրակում երևի կռիվը փոխվել է ուրիշ ուղությամբ մենք համուր ենք մեր հողի վրա հաղթանակը մերը կլինի Եթե դարձի ճանապարհ չկա, սա մեր հողն է, հողը տերը մենք ենք, ով եկվոր է, թող նա մտածի, թե ինչ է անում, իր գլխին է անում, ինչ որ անում է։ Վարակիչ է երիտասարդ աղջիկների տրամադրվածությունը, հայրերի ու եղբայրների կողքին լինելու մղումը։ Ինչպես տեսնում ենք, տրամադրությունը բարձր, պատրաստ ենք, թե կուզում ենք աղջիկներով դիրքեր բարձրանալ և լինել հայ զինվորի կողքին, պատրաստ ենք, ինչով կարող ենք օգնել նրանց։ Բացի դրանից մենք վստահ ենք մեր հայկական բանակի հայկական ուժերի վրա, քանզի ունենք մարտունակ բանակ, ունենք կատարյալ քաջարի ազատամարտիկներ, ովքեր կանգնած են հենց հիմա մեր հայ զինվորի կողքին։ Отец у меня воевал с 13 лет, на данный момент его также вызвали как бы помогать нашим молодым солдатам. Молодой мой человек тоже на данный момент находится как бы на зоне прикосновения. И мы все за них волнуемся, желаем им, конечно же, удачи, чтобы они не волновались, не теряли стойкость своего духа и защищали нашу родину. Մենք ոչ մի թիս հետ գնալու տեղ չունենք, այս անգամ էլ մի լավ դաս պիտի ստանան, երևի նախոր դասերը լավ չեն մարսել, ասում են իմ զրուցակիցները, մեն ինքներս մեր ուժերին հենվելով, մեր միասնականության պիտի դիմագրավենք հերթական ոտնձգությանը, տեր կանգնելով մեր հող ու ջրին, մեր երեխաների ապագային։ Եթե քելի հունցա կռումը չամի քնքյանում զոհել քելին դիել քելին բայց մենք պատրաստ ենք քելելա մենք չենք կասկածում որ կարող է թեկուզ մեկ թիզ հող վերադարձնել նրանց եւ միասնական ենք այս պահերին ինչպես պատմության բոլոր ժամանակաշրջաններում հիմա էլ մենք միասնական ենք եւ հենց մեր հաղթանակի գրավականը հենց մեր միասնության մեջ է հայ բանակը ուժեղ է հզոր է մեր հայությունը միացած է իրար հետ, թեկուզ Արցախի հայերը, Հայաստանից, Թուրքի հայերը, մեկը մենք Թուրքին հաղթող ենք։ Մեր ժողովուրդն է սենց աշխուժ, ֆրֆրում են, ապրում են, մեր բանակը շատ հզոր է, այս պահին Թուրքը նահանջում է հետ, եթե շատ բան անեն, Բաքուն էլ կգրավենք, ընդեղ էլ չայ կխմենք մենք։ Աստված օրհնի բոլոր զինվորներին, բոլոր հրամանատարներին, բոլոր ղեկավարներին, թող բոլորը միահամուր մի բռունց կդարձած մեր հայրենիքը պահենք։ Ոչ մեկը չթողնի իր հայրենիքը եւ գնա։ Սա մեր հայրենիքն է։ Մենք պետք է արարենք, կերտենք այստեղ։ Մեր երեխաները այստեղ պետք է այուբեն սովորեն ու հայերեն սովորեն։ Մարինա Մկրչյան, Աշոտ Գասպարյան, օր։ Արավոտյան մենք այս տաղավարում հյուրընկալեցինք հայրաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանին։ Ձեզ ենք ներկայացնում զրույցի տեսագրությունը։ Աստված օգնական սրբազան հայր։ Աստված պապա։ Շնորհակալություն, որ այս առավոտ մեզ հետ եք, ժողովրդի հետ եկել եք կիսվելու ձեր ապրումներով, հույզերով։ Ինչպես եք անցկացրել երեկվա լարված օրը։ Մեկ գիտեք, երկու օրը չեմ քնել, զգեստս չեմ հանել, որտեվ հուշի-հուշիով հետևում ենք դեպքերի զարգացումներին, թե որտեղ ինչ է կատարվում, ինչ են անում մեր զինվորականները, մեր հոգևորականները և մեր իշխանավորները, ինչպեսին է մեր ժողովրդի տրամադրությունը։ Հետևում ենք, փորձում ենք զգալ, ինչպես է բաբախում մեր ժողովրդի ոգին։ Իհարկե միջազգային կազմակերպությունները արդեն սկսել են արձագանքել, բայց ինչպես երեկոյան անվտանգության խորհրդի նիստում ասել է Հայաստանի Հանրապետության նախագահը, բնավ չթերագնահատելով միջազգային հանրության կարծիքը, այդուամենայնիվ պետք է հույսներս դնենք մեր վրա։ Միշտ այդպես եղել է եւ այդպես էլ կմնա։ Դա միանգամայն ճիշտ է եւ ես կարծում եմ մենք այստեղ Արցախում ապրողներս միշտ էլ հույսը դրել ենք մեզ վրա եւ առաջին հերթին հենց այդպես էլ պետք է վարվել։ Հույսը դնել սեփական ուժերի վրա դա շատ ճիշտ բան է, նորից եմ կրկնում։ Պետք է հույսը դնենք Աստծո վրա, մենք էլ չթերանանք։ Կօգնեն մեզ դաշնակիցներ, բարեկամ ազգեր, շատ լավ է, շնորհակալ կլինենք, բայց ամեն անգամ, երբ որ մենք խնդիր ենք ունենում, պատերազմի ենք բռնվում,
մենք նախ եւ առաջ հույսը դնենք միայն մեր վրա եւ դա մենա ճիշտ բանն է չափենք մեր կարողությունները ըստ այդմ էլ ամեն ինչ ծրագրավորենք եւ պլանավորենք այն ազգը որը հույսը դնում է իր ուժերի վրա իր բանակի քանակի ժորթի քանակի վրա կարողության վրա նա է հիմնականում հաղթում որպեսզի մենք չթերագնահատենք ոչ ճշտամուն ոչ էլ մեր ուժերը մենք մեր համեստ կարող ուժերի վրա եթե հույսը դնենք ըստ այդմ էլ պետք է առաջ գնանք եւ հաղթանակները միշտ մերը կլինեն դա գիտեք ինչ է ոսկե կանոն է ամբողջ պատմությունը մեզ դա է թելադրում խոսում հուշում ամեն մի պատմական իրադարձությունների ժամանակ երբ որ մենք հույսը դրենք միայն մեզ վրա միշտ հաղթանակները մերն են եղել ինչպես եղավ արցախյան գոհեմարտի ժամանակ չէ մենք հույսը դրեցինք միայն մեր վրա Եմ մենք մենակ հաղթեցինք գերազանցող հակարակորդին։ Այսօր էլ հանգիստ մենք հույսը պիտի դնենք մեր բանակի եւ մեր ժողովրդի վրա։ Եվ նորից ու նորից պիտի հաղթենք։ Ամուր պիտի մնանք մեր լեռներում, լեռների պես, որպեսզի շարունակենք մեր խաղաղ, ազատ, հայեցի կյանք։ Սրբազան հայր, այսօր ես առիթից օգտվելով ուզում եմ եւս մի հարց տալ։ Այսօր կա այն թույլ կարծիքը, որ եկեղեցին Աստվածաշունչը բնավ չի ասում զենք վերցրու, սիրիր ճշնամուտ։ Քրիստոս ասում է. Վերջին բաճկոնդ վաճարիր, սուր գնիր։ Սա մեկ եւ երկրորդը երանի նրան, երանի, ով կյանքը գտա ինքերոջ համար։ Այսինքն Սուրբ է դառնում մարդը, նա որ գնում է կյանքը տալու ինքերոջ համար, հայրենիքի համար։ Եվ եկեղեցին ազգի զինվորներին, որոնք նահատակվում են ազգի հայրենիքի հավատքի համար, մենք իրենց դասում ենք որպես սուրբ նահատակ, որովհետև դա աստվածատուր երևույթ է։ Ուրեմն, մեր ամեն մի զինվորական եւ հերոսը եւ այստեղ եւ Քրիստոսի մոտ որտեվ նրանք ովքեր կյանքը զոհաբերում են դառնում են սուրբ նահատակներ դա ամենաբարձր բանն է որ մարդ կարող է իր կյանքում վաստակել որպեսզի փրկության արժանանա սրբերի դասին լինի դա նշանակում է որ մենք պետք է միշտ ու միշտ պայքարենք մեր կյանքի համար հավատքի համար հայրենիքի հինգերոջ համար այս պահին համայն հայությունը համակ ուշադրությամբ հետևում է շփման գծում տեղի ունեցող իրադարձություններին եւ անշուշտ այսօր հոգեոր առաջնորդը խոսք ունի սահմանում կանգնած հայրենիաց պաշտպաներին եւ նրանց հարազատներին։ Իհարկե։ Ունախ ես պիտի ասեմ, որ բազմաթիվ զանգեր ենք ստանում արտասահմանից, որոնք իրենց զորակցությունն են բերում մեզ։ Մի կես ժամ առաջ էլ վեհապար հայրապետը զանգահարեց, նորից մի քանի անգամ խոսել ենք, որ Խնդրեց, որ փոխանցեմ մեր ժողովրդին, մեր զինվորականներին, իր զորակցությունը, իր աղոթքները, իր օրհնությունը, որ մենք ամուր լինենք։ Ես պիտի ասեմ այն, ինչ որ միշտ ասել եմ։ 89 թվականին մարտ ամսին, երբ որ նշանակվեցի այստեղ, ես եկա եւ մեր ժողովրդին ասացի, որ ես եկել եմ Արցախ աշխարհ ձեզ հետ միասին մեր ապագա հաղթանակը տոնախմբելու։ Նույնիսկ այն ժամանակ, երբ որ մենք կործեցինք Շահումյան, Մարդակերտ, Խադրութի գյուղերը, Բերդաձորի ենթաշրջանը, ես նորից շարունակում եմ ասել, հաղթանակը մերը պիտի լինի։ Այո, այսօր էլ արդեն 1.5 տարի է, ինչ մերթ ընդ մերթ լարվում է մեր սահմաններում այս իրավիճակը։ Այո, այս երկուրը մի քիչ ավելի գերլարված է իրավիճակը։ Լայնածավալ, այսպես հարձակում սկսեց Ադրբեջանի բանակը։ Բայց պիտի ասեմ, կեցցեն մեր երիտասարդները, հերոսաբար մարտնչում են, քանակով գերազանցող զենատեսակով, բայց բրավո, իսկապես հերոսաբար են պայքարում եւ ահավոր մեծ կորուստներ են պատճառում ճշնամուն։ Մեր գործ արդար է։ Միևնույն է հաղթանակը մերն է լինելու, դա առանց որևէ կասկածանքի։ Այո, դժվարություններ կան, կարող է կորուստներ ունենք, վիրավորներ ունենանք, ժամանակով 1-2 գյուղից ժողովրդին տեղը հանանենք, որպեսզի
Իզուր տեղ անիմաստեղը հրետակոտությունից գոնե մեկ մարդ չվիրավորվի, եւ դա իմաստուն քայլ ինչ որ արվեց Թալիշում եւ Մադաղիսում, դա շատ ճիշտ էր, կազմակերպված, ծրագրված, բայց ես նորից եմ կրկնում, բրավո մեր զինվորներին, բրավո մեր հրամանատարներին եւ մեր իշխանավորներին, որ սառնասիրտ ձևով, հանգիստ ամեն մեկը իր գործն է անում։ Եվ պիտի ասեմ, նորից ու նորից պիտի ասեմ, Աստված զորացնի մեր տղաներին, մեր ժողովուրդը։ Մենք հաղթանակ ենք ունենալու եւ փայլուն հաղթանակներ ենք ունենալու դեռ։ Մենք դեռ մեր առջևում մեծ հաղթանակներ ունենք։ Միայն կխնդրեմ, որ ժողովուրդը նույնպես հային, հարիր, արցախցուն հարիր ոգով շարունակի իր կյանքը։ Շատ բարձր բա իր ոգին, շարունակի աղոթել մեր երիտասարդների համար, որ վիրավորներ չունենանք, զոհեր չունենանք, մեր մատաղսերունդին մանուկներին ոգի տան, ծնողները եւ պապեր-տատերը, եւ մենք էլ շարունակենք մեր ազնիվ, մեր արիական գործը, արդար գործ, որտեւ Աստված կրկնում է մեզ հետը, ուրեմն հաղթանակը մերն է։ Սրբ Ազան հայր, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը, դա Աստված շատ շուտով խաղաղություն հաստատվի մեր երկրում։ Միանշանակ պիտի հաստատվի, ուշ թե շուտ իհարկե պիտի հաստատվի։ Այո, հիմա մի քիչ դժվար պահեր ենք ապրում եւ դա նորություն չի մեզ համար։ Մի քիչ թեժ, մի քիչ պակաս դժվարությունը մեզ համար է, եւ մենք պարտավոր ենք հաղթահարել ամեն մի դժվարություն, որպեսզի հասնենք մեր վերջնական արդարացի խաղաղ հանգրվանին, հաղթանակած հանգրվանին։ Շնորհակալություն։ Եվ քիչ առաջ Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից հայտնեցին, որ Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկայնքով իրավիճակը տակավի մնում է լարված։ Առավել ուժգին բախումներ են տեղի ունենում արտագծի հյուսիսարևելյան եւ հարավարևելյան ուղություններում։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները Թալիշի ուղղությամբ Ղարակորթին հասցնում են կենթանի ուժի եւ զինտեխնիկայի մեծ կորուստներ։ Հաստատված տվյալներով այս հատվածում ադրբեջանական զինուժը կորցրել է 3 տանկ։ Հիշեցնեմ, որ եւս 2 տանկ եւ 1 հետևակի մարտական մեքենա Հակառակորդն այսօր կորցրել է հարավարևելյան ուղությամբ։ Ընդհանուր առմամբ 3 եւ այսօր ադրբեջանական բանակը կորցրել է 14 տանկ եւ 5-ից ավելի այլ զրահատեխնիկա։ Այդ թվում հետևակի մարտական մեքենա։ Ղարաբաղյան բանակը տվել է 1 տանկի կորուստ։ Մարտագծի հարավարևելյան ուղությամբ եւս ընթանում են դիրքային թեժ մարտեր։ Հակամարտ զորքերի շփման գծում Հակառակորդն իր անզորությունը փորձում է պարտակել խաղաղ բնակիչների, մասնավորապես Մարտակերտ քաղաքի վրա, Գրադ հրթիռահարետանային կայանքից եւ 152 մմ-անոց հրետանային միջոցներից իրականացվող արկակոծումներով։ Մենք հետևում ենք իրադարձությունների զարգացման ընթացքին եւ ավելի թարմ տեղեկություններ կհաղորդենք ժամը 16-ի մեր թողարկմանը, եւ մեր նկարահանող խմբերը մեկնել են տարբեր ուղություններով, նրանց հետ կապ հաստատելուն պես նույնպես նոր տեղեկություններ կփոխանցենք։ Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ ուժերի շփման գծում իրավիճակի սրմանը շարունակում են արձագանքել արտերկրից։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Պան Գիմունը ծայրահեղ հեղանանգստությունը արտահայտել Լեռնային Ղարաբաղում ծանր սպառազինության օգտագործման եւ մեծ քանակությամբ զոհերի կապակցությամբ։ Ինչպես ասված է ՄԱԿ-ի մամուլի ծառայության հայտարարությունում, գլխավոր քարտուղարը կոչ անում հակամարտության հետ կապ ունեցող բոլոր կողմերին անմիջապես դադարեցնել զինված գործողությունները, լիովին կատարել կրակի դադարեցման համաձայնությունը եւ անմիջապես քայլեր ձեռնարկել իրադրության կարգավորման ուղղությամբ։ Պան Գիմունը հաստատել է իր լիակատար աջակցությունը ԵԱՀԿ Մինսկի խմբին եւ բոլորային կողմերին, որոնք աշխատում են այդ վտանգավոր իրադրության լուծման վրա եւ հետեւում են Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղաղ լուծմանը բանակցությունների հիման վրա։ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը կարելի է լուծել միայն բանակցությունների ճանապարհով, այս մասին հայտարարել է Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդը։ Նախագահի հայտարարությունը մասնավորապես նշվում է. «Անհանգստացած եմ այն առիթով, ինչ տեղի է ունենում Լեռնային Ղարաբաղում եւ կողմերին կոչ եմ անում անհապաղ դադարեցնել կրակը։ Բանակցությունների զատ այլ ճանապարհ չկա»։ Ֆրանսիայի նախագահը, ով 2014 թվականի հոկտեմբերին Փարիզում ընդունեց Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահներին, հաստատում է առավելագույնը սեղմ ժամկետներում հակամարտության խաղաղ կարգավորման հավատարմությունը։ Հիմա ամենակարևորը հրադադարն է։ Հակամարտության լուծման միակ տարբերակը բանակցություններն են։ Խորապես ցավում եմ Լեռնային Ղարաբաղում շփման գծում լուրջ միջադեպերի համար, որոնց հետևանքով նաև խաղաղ բնակիչներ զոհվեցին», ասված է Օլանդի հայտարարությունում։
ԱՄՆ-ը պետք քարտուղար Ջոն Քերին վճռականորեն դատապարտել է Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության գոտու շփման գծում հրադադարի լայնածավալ խախտումը, որի հետևանքով զոհեր կան, այդ թվում խաղաղ բնակչության շրջանում։ Քերին ցավակցություն է հայտնել զոհվածների ընտանիքներին, կողմերին կոչ անելով զսպվածություն ցուցաբերել, խուսափել իրադրության հետագա սրացումից և խստորեն հետևել հրադադարի մասին համաձայնագրին։ Տեղերում անկայուն իրավիճակը ցույց է տալիս, թե ինչու կողմերը պետք է անհապաղ բանակցությունների սեղանի շուրջ նստեն ԵԱՀԿ Մինսկի խմբի ամենախաղաղների հովանու ներքո հակամարտության համապարփակ կարգավորման հասնելու համար։ Նա նաև հայտարարել է, որ հակամարտության ռազմական լուծում գոյություն չունի։ Որպես համանախագահող երկիր ԱՄՆ-ն հավատարիմ է կողմերի հետ աշխատանքին բանակցությունների միջոցով կայուն խաղաղության հասնելու համար, ասված է Ջոն Քերի հայտարարությունում։ Ադրբեջանական ագրեսիան դատապարտել և մեր ժողովրդին զորակցություն են հայտնել Արցախի օտարերկրացի բարեկամները։ Ամերիկացի կոնգրեսականներ Ֆրենկ Փալոնն և Ադամ Շիֆը դատապարտել են Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ իրականացված նոր հարձակումը։ Քանի դեռ Ադրբեջանը չի բախվում լարվածությունը մեծացնելու և բռնությունների իր քաղաքականության ուժեղ և զգալի հետևանքներին և նենգորեն հրաժարվում է համաձայնել շփման գծու միջազգային դիտարկումների մեխանիզմների կիրառմանը, քիչ է հակամարտության լուծման և հետագա արյունահեղությունը կանխելու հավանականությունը։ Այդ քաղաքականության իրական զոհը Արցախի ժողովուրդն է, որը պարզապես ցանկանում է ապրել ազատ դիպուկահար կրակոցներից, ականանետային ականակոծումներից և իրականացնել իր ինքնորոշման իրավունքը, ընդգծել է Ադամ Շիֆը։ Անընդունել է, որ Ադրբեջանը շարունակում է իր ներկայիս ռազմատենչ ճանապարհը։ Ես կոչ եմ անում Օբամայի վարչակազմին և ԵԱՀԿ Մինսկի խմբին պատասխանատվություն պահանջել Ադրբեջանից և շարունակել աշխատել խաղաղության նպաստող առաջարկների իրականացման ուղղությամբ, ասված է Ֆրենկ Փալոնեի հայտարարությունում։ Ֆրանսահայերն ապրիլին բողոքի ցույց կանցկացնեն Ֆրանսիայում Ադրբեջանի դեսպանության առջև Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում նախարարձակագործողություններ իրականացնելու և հրադադարի ռեժիմը սրելու կապակցությամբ։ Նուվել Դաղմենի հաղորդմամբ այդ մասին հայտարարությունը տարածել Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհուրդը։ Միաժամանակ ֆրանսահայերը Ֆրանսիայի կառավարությունից պահանջելու են պարտադրել Ադրբեջանին հարգել հրադադարի ռեժիմը, Փարիզում նախաձեռնել Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման նոր գագաթնաժողով, ինչպես նաև բոլոր ջանքերը գործադրել պաշտպանելու Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության անվտանգությունը Ադրբեջանի բանակի հանցավոր գործողություններից։ Լիակատար աջակցություն են հայտնում հայ ժողովրդին և Լեռնային Ղարաբաղին, Facebook-ի իր էջում գրել է Ֆրանսիայի ազգային ժողովի պատգամավոր Վալերի Բուայեն։ Սիրելիներս, մեր բոլորի մտքերը Ադրբեջանի կողմից հարձակման ենթարկված Լեռնային Ղարաբաղի մեր հայ ընկերների հետ են։ Եվս մեկ անգամ քրիստոնյաները ենթարկվում են հարձակման։ Լիակատար աջակցություն են հայտնում Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, գրել է Բուայեն։ Հայ ժամի համար այսքանը, մենք կրկին եթերում կլինենք ժամը 16-ին։